Մեր երկրին սպասող սցենարներից պատկերավոր ասած չափավոր աղետալին։ Մեծերը գաղտնի հավաքվում են և սեղանի շուրջ բաժանում են այն, ինչ մնացել է։ Հայաստանի մի մասը թուրք-նատոյական ազդեցության գոտի, մի մասը Իրանի իսլամական հանրապետության ազդեցության գոտի կամ գուցե տարածք, և մի փոքր մասը իբրև Հայաստան, իսկ իրականում Ռուսաստանի Դաշնության ազդեցության գոտի։ Սա երևի չարիկներից փոքրագույն է, որ գոնե ստեղ ոչնչացում բնակչության չի լինելու։ Երևի։ Վատ ամենավատ տարբերակը, որ Թուրքիան ու կեղծ Ադրբեջանը սկսում են իսկականից պատերազմ, բայց դա արդեն բերում է խոշորացավալ ռազմական բախմանը, որովհետև Իրանը այնտեղ անուշադրության չի մտնի որևէ մի քայլ, որը կատարվել է իր իրական դաշնամիներից։ Իսկ Հայաստանն ինչպես է պատրաստվում մոտալուտ պատերազմին։ Չի զինվում, դա թե ձևականությունը, որովհետև գնալ կներես ինձ խլամ առնել կամ ստանալ ինվեր, այդպես ասած ֆրանսիայից, դա ուժաստի կապիտ ասած։ Ֆրանսիական սպառազինությամբ անհնար է կռվել Իրանի դեմ, պնդում է Սերգեյ Շաքարյանցը, ինչու ասում է ՆԱՏՕ-ական ստանդարտներով սպառազինության վրա անհնար է հույս դնել։ Հունաստանը քանի տարի 50 տարի գումար ենք, էլ տենց կլորացնենք, 50 տարի տուժված է, այդ պատճարով, որ ՆԱՏՕ-ական ստանդարտի զենք ունեցողը չի կարող Թուրքիային խոսքի ստիպի, որ նա հեռանա նույն Կիպրոսից։ Ինչ շահունի Ֆրանսիան Հայաստանի ռազմական օգնություն ցուցաբերելով։ Ֆրանսիան լուծում է իր խնդիր, չի ստացվեց վզին պարտադրել դա ուկրաինացիներին, կոխումը ստեղ, խլամը, հնացածը, չի աշխատի։ Այն բաստիոն կոչված զրահամեքենաները, օրինակ, կամ իրենց ռադարները, այնը Սահ Ուկրաինան ՆԱՏՕ-ով հանդերձ լացում են, կինժալների դեմ չի աշխատում հակահրթիռային սպառազինություն արտադրված ԱՄՆ-ում, չի աշխատում։ Ժամանակին Վազգեն Սարգսյանը զենք գնեց Չինաստանից, հիշեցնում է Շաքարյանցը, հիմա էլ կարելի է համոզված ենա ձեռք բերել չինական, իրանական, ի վերջո հյուսիսկորեական սպառազինություն, եթե ցանկություն չկա ռուսականը գնելու։ Այդ երկրներն ի վերջո բոլորն էլ խորհրդային ստանդարտներով զենք են արտադրում։ Ռիչարդ Մուր կոչվածը, Հրեա Բլինկինը պետ դեպարտամենտից ասենք կոչվածը, նրանք են արգելում, ուրեմն դա զինվածություն չի, դա զենք սպառազինություններ առնելը չի, դա սուտը նիկոլական ստերիցը, պաշիստական ստերիցը, որոնք ուղված են ձեզ հասարակությանը խապելու համար։ Իսկ պատերազմը մոտ է, ոչ վրացական և ոչ էլ ուկրաինական սցենարն է մեզ սպասում, պնդում է Սերգեյ Շաքարյանցը, հիշեցնելով 25-ամյա վաղեմության դեպքերը։ Հայաստանին սպասում է Սերբիայի սցենարը։ Խաչանուշ Գրիգորյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։